արդյունքում կամ կասեցվում են կամ կարճվում են։ Պարոն Սաքունց, ձեր դիրքորոշումը, այստեղ ես ուզում եմ անպայման նշել ներքին գործերի նախարարի տեղակալ օրինակ Արմեն Մակրչյանը, վերջերս նույն թեմայով կազմակերպված քննարկման ընթացքում նշել էր, որ համամիջ չէ, թե ոստիկանությունը չի կարողանում ձերբազատվել բռնությունից, ըստ նրա թե բռնության դրսևորումները ոստիկանության համակարգում լիովին վերացած չեն, սակայն իրենք ակտիվորեն աշխատում են այդ ուղղությամբ։ Քննչական կոմիտեի ներկայացուցիչը նշել է, որ տուժող քաղաքացիները ոստիկանության ծառայողների կողմից կիրառված համաչափ ուժ ընկալում են որպես բռնություն երբեմն, քանի որ քաղաքացիների իրավագիտակցության մակարդակը շատ հաճախ ցածր է։ Ես չգիտեմ, թե ինչպես են չափել քաղաքացիների իրավագիտակցության մակարդակը, բայց արժանապատվությունը նվաստացնող դեպքերով քննություն իրականացնող քննիչների իրավական մակարդակը շատ հեռու է կոնվենցիոն չափանիշներից։ Առաջինը, որ նման դեպքերով հաղորդումներով քննությունը պետք է լինի անհապաղ, արդյունավետ եւ արդյունքները շատ շուտ լինեն, ոչ թե տարիներով այդ քննությունը վարվի։ Դա արդյոք նման ժամկետներում, հա, 10 ՄԱԿ-ի խոշտանգումների դեմ կոմիտեյում կոմիտեի ներկայացուցիչը հարց է տալիս Հայաստանի ներկայացուցիչին։ Մենք դրան կանդրադառնանք հունիսի 27-ին լուրջ քննարկմամբ, հա, այդ ռեկոմենդացիա, թե ինչ պատասխանատվություն են կրել 2008 թվականի մարտի 1-ին քաղաքացիների դեմ բռնություններ կատարած ոստիկանները։ Ինչի մասին է խոսքը։ Լավ հասկացանք մինչև 2018-ը, որը 2018-ից հետո էլ անցել է 7 տարի, չէ՞։ Այսինքն 8 թվականից էլ անցել է 17 տարի։ Այդ ինչ իրավական բանը մակարդակը ցույց տվել, որ մինչև հիմա այդ բաները բռնություն կատարած ոստիկանները չեն պատասխանատվության չեն ենթարկվել։ Սա ուղղակի եկեք գիտեք ոնց է, չենք ասում, որ ջանքեր չեն գործադրում, բայց կներեք այդ ջանքերի արդյունքը պետք է լինի կոնկրետ պատասխանատվության ինստիտուտով։ Հիմա խոսքը երբ որ գնում է անհամաչափ համաչափություն, ով է որոշողը, քննության արդյունքները պետք է բան անեն, օբյեկտիվ, բազմակողմանի լրիվ քննության հիման վրա։ Եթե քննությունը չի ավարտված, այդ ինչ արդյունքների հիման վրա են նման գնահատական տալիս, որ բանը անհամաչափը ընկալում են որպես բանը, համաչափը կիրառում են որպես անհամաչափ։ Հիմա մի հատ հարց էլ անդրադառնանք։ Գիտեք, այո, Տիկին Մելքոնյանն ուզում եմ այդ թեման իրապես պետք է զարգացնել, անվտանգային լուրջ խնդիրներ ունենք։ Բայց հենց անվտանգային խնդիրները լուծել մարդու իրավունքների նկատմամբ նման վերաբերմունքով, խախտումներով, ինքը չի նպաստում անվտանգային սպառնալիքների դիմագրավմանն ու հաղթահարմանը, սա ես ոնց բացատրեմ արդեն։ Տեսեք, ասում են լավ, արցախցիները նախ առաջերտին, գիտեք, լոռեցիներ, արցախցիներ, գյումրեցիներ, բոլոր լոռեցիները նույնը չեն, բոլոր արցախցիները նույնը չեն, բոլոր գյումրեցիները եւ բոլոր Հայաստանի բոլոր քաղաքացիները նույնը չեն։ Բայց եթե ինչ որ մի կողմ, քաղաքական կողմ, ուզում արցախցիների անվան տակ ինչ որ գործողություն կատարի, դա չի նշանակում, որ հակադարձողը նույն այսպես կոչված խայծը կուլ տալով բոլոր արցախցիներին պետք է նույն ձևով վերաբերվի։ Դա անվտանգային մարտահրավերի հետ կապված համարժեք մոտեցում է։ Այդ բազմազանությունը ասած է, որ օբյեկտիվ որ արցախցիներ կան, որոնք այլ կարծիք ունեն, մեկ այլ արցախցիներ կան, այլ կարծիք ունեն։ Ի վերջո այդ տարբերությունը բազմակարծությունը հավասարացնել, այդ վերացնելու միտումը կապ չունի որ քաղաքական ուժից։ Եթե մեկը միտումն է, որ գիտակցաբար կեղծում է եւ հանդես է գալիս, նույնիսկ բանը որևէ պետության ղեկավար, որ ընտրված է, չի կարող ամբողջ պետության քաղաքացիների անունից, հա, միանշանակ հանդես գալ, որտեղ դեռ կան տարբեր կարծիքներ։ Ոնց որ հիմա մենք տարբեր կարծիք ունենք, հասկանում եք ոնց է։ Այս մանիպուլյացիային ինքնին անթույլատրելի է մանիպուլյացիան, շատ ավելի անթույլատրելի այդ մանիպուլյացիայի խայծը կուլ տալը։ Հիմա մի հատ հարց է։ Ատելության խոսքի դրսևորումը, երբ որ ազգային ժողովի պատգամավորին կապ չունի։ Բռնության են ենթարկվում եւ որևիցե մեկը պատասխանատվության չի ենթարկվել։ Եվ նույն ձևի կարող է բռնության ենթարկի նաեւ իշխանության ներկայացուցիչը,
Հիմա Okay, իշխանության ներկայացուցիչի նկատմամբ ատելության խոսք տարածողին պատասխանատվության ենթարկեցիր։ Բա ընդդիմության ներկայացուցիչի նկատմամբ բռնություն կատարողին ինչի՞ չես պատասխանատվության ենթարկում։ Արդյոք սա այս տարբերակված մոտեցումը անվտանգային մարտահրավերների դիմագրավման հիմքը հանդիսացող սոցիալական համերաշխության, իրավունքի գերակայության սկզբունքի, մարդու իրավունքի նկատմամբ հարգանքի բացակայության պարագայում հնարավոր է։ Իհարկե ոչ, որտեղ ինքը խարխլում է սոցիալական համերաշխությունը, ինքը խարխլում է վստահությունը իշխանության ինստիտուտների, պետական ինստիտուտների նկատմամբ, որտեղ ասում է օրենքի առջև բոլորի հավասար պատասխանատվության ինստիտուտը չի գործում, հա, մարդու իրավունքը, այսինքն այս անվտանգային մարտահրավերների պարագայում արդյոք սա է համարժեք մոտեցում, իհարկե ոչ։ Մյուսը, լավ, եկեք նայենք, էլի, պետք է ազնիվ եղնենք։ Օրը ցերեկով ասվում է, որ Կրեմլը Հայաստանի նկատմամբ հիբրիդային պատերազմ է վարում, ճիշտ է։ Բա Պուտինի հետ հանդիպման ժամանակ վարչապետը այս բառերը օգտագործում է, որ դու սրիկա ես, դու ես։ Ալիևը 200 կիլոմետր, 40 կիլոմետր օկուպացել է։ Ալիևի հետ խոսակցության ժամանակ նման բառապաշար օգտագործում ես։ Եթե դու վիճակի ես, ու դա կարևոր է, բանակցության ժամանակ համապատասխան պահվածքը։ Ոնց կարաս դու քո նկատմամբ սպառնալիքների տեղող այդ ռեժիմների հետ իրապես որը կարևոր է ու գնահատում ենք այդ բառապաշարը օգտագործել բանակցային քո երկրի ներսում ինչ որ այլ կարծիք ունեցողների հետ այդ բառապաշարը չօգտագործես, այլ բառապաշար օգտագործես։ Այս տարբերակված մոտեցումը ընկալելի է։ Հասկանում եք, չէ՞ ինչի մասին է խոսքը։ Սա ոնց սա ես չեմ հասկանում։ Եթե դու հնարավոր ես համարում, կարևոր ես ու գտնում ես հնարավոր է նրանց հետ խոսալը, դու քո երկրի ինչ որ հատվածի հետ նույնպես պետք է։ Եթե կան հանցագործության տարեր եւ այլն, կիրառի համապատասխան ինստիտուտը։ Հասկանում եք ոնց, այսինքն կա օրենք, կա եւ այստեղ իրավապահ մարմինները երբ որ չեն գործում այդ ուղղությամբ, այդ դրանց փոխարինում է գործադիր իշխանության ղեկավարը կամ ազգային ժողովի պատգամավորը գնահատականներ տալու, անվտանգային մարտահրավերների դիմակայելու դիմադրողականությունը ձևավորվում է, թե խարխլվում է։ Հասկանում եք, այս պատասխանը ես ուղղակի չեմ հասկանում, պետության պատասխանատվությունը այս խնդիրների առումով ումից պահանջենք, եւ այստեղ ես տարակուսում եմ իրապես։ Մենք ինչ անենք, գլուխներս որ քարով տանք։ Ոնց անենք, որ այս իրավունքի գերակայության սկզբունքը գործի, օրենքի առջև բոլորի հավասար պատասխանատվության ինստիտուտը գործի։ Պետական ինստիտուտները ամեն մեկը իր բնակավարի վերաբերյալ հարցերով գործի։ Հո այդ բոլորը չեն վերացելու մի կամ բանը լինի ընդդիմություն, լինի դիմություն, ու սկսեն իրար միսուտելը, որ պետական բան ինստիտուտներ չգործեն։ Թե կամ այդ գործեն ընտրողաբար, սա է անվտանգության դիմագրավման ուրեմն տարբերակը։ Իհարկե ոչ, ձեզ հստակ եմ ասում, ոչ։ Եվ այս պարագայում այս հնարավոր այս քաոտիկ վիճակը, իսկ դա քաոտիկ վիճակ է, երբ որ ինստիտուտները չեն գործում։ Ցանկացած արտաքին միջամտության համար պարարտ հողա։ Ցանկացած արտաքին միջամտության համար պարարտ հողա։ Շնորհակալություն, իհարկե ինստիտուտների գործունեության առումով կցանկանայի Տիկին Մելքոնյան ձեր գնահատականը